Երկիր Գուրգեն Դաբաղյանը խոսելով իր անցած ճանապարհի մասին նշել էր. Այս տարիների ընթացքում իմ կյանքում շատ բան է փոխվել, ամեն պահ նոր ձևով ես քեզ բացահայտում, այս տարիներն ինձ ամեն ինչ տվել են, սովորեցրել, իհարկե դժվարություններ են եղել։ Բոլոր արտիստներն էլ ունեն ինչ-որ դժվարություններ, որոնք տեսանելի չեն հանրության կողմից։ Արտիստի կյանքն այնպիսին չէ, ինչպես երևում է հեռուստաէկրաներին։ Թե ինչ անձնական, ստեղծագործական խնդիրներ, հաջողություններ ու անհաջողություններ ունի արտիստը, մարդիկ չեն տեսնում։ Պետք էլ չէ, որ տեսնեն, իհարկե հարցը ոչ միայն իմ մասին է, ընդհանուր առմամբ եմ ասում, այդ ամենը փորձում ենք մեր ուժերին չափով հաղթարել, նշել է նա։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ ծնվել է Գուրգեն Դաբաղյանի որդին, բարի գալուստ մեր հրաշք տղա Լևոն Գուրգենի Դաբաղյան, տեսանյութին ու լուսանկարինքից գրել էր Գուրգեն Դաբաղյանի կինը Ինա Դաբաղյանը։ Մեր ողջ ստեղծագործական թիմը միանում է բոլոր շնորհավորանքներին և սիրված երգչին շնորհավորում կրկին հայր դառնալու արթիվ։ Գուրգեն Դաբաղյանը երաշտական ընտանիք ունի, այս մասին հայտնի է շատերին, հայրը Լևոն Դաբաղյանը երգիչ է, նա մեծ դեր է ունեցել երգիչ դառնալուս հարցում, իմ կարիերայով զբաղվել է մասնագիտական մակարդակով, նշել է երգիչը։ Հորեղբայրս դուդուկահար, կոնսերվատորիայի դասախոս, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Գևորգ Դաբաղյանն է։ Նա իմ ուսուցիչներից է մեծ դեր և ներդրում է ունեցել փոքր ժամանակվա գործունեությանս հարցում։ Մայրը Շուշան Խաչատրյանը տնային տնտեսուհի է, եղբայրս Սարգիս Դաբաղյանը երաժիշտ է, ժամանակին աշխատել է օպերային թատրոնում։ Քույրս Օֆսանա Դաբաղյանը դաշնակահարուհի է, բայց մասնագիտությամբ չի աշխատում, նա ապրում և աշխատում է Մոսկվայում, ունի մեկ աղջիկ։ Կինս Ինա Դաբաղյանը սովորում է Համալսարանում միջազգային հարաբերությունների ֆակուլտետում։ Երկիչն իր հարցազրույցներից մեկում խոսել էր նաև դժվարությունների մասին, նշելով, որ դեռ փոքրուց ունեցել է բարդություններ, փոքր տարիքից միշտ էլ եղել են դժվարություններ կապված երգեցողության և երաժշտական ժանրի հետ։ Փոքր տարիքում մոդա չէր ժողովրդական երգելը, ինչպես հիմա, այն ժամանակ 8-10 տարեկան էի ու երգում էի բարդ երգեր Սայացնովա, Ջիվանի, շատ դժվար էր հեռուստաէկրաններով հեռարձակել այդ երգերը, ճանապարհ չկար բացված, առաջինը ես էի, իմ հետևից նոր եկան ժողովրդական երգիչները, ինտերնետային դաշտը զարգացած չէր։ Կազմակերպչական հարցերն էլ թերի էին, փոքր տարիքում շատ բան չեմ զգացել, երգում էի ու իմ մանկությունը վայելում, հիմնականում դժվարությունների միջով անցել են իմ պապան ու հոպարս, ասել է Գուրգենը։ Երգիչը նշել է, որ չի փոխի ժողովրդական երաժշտությունը։ Հնարավոր է որոշ էքսպերիմենտներ անեմ, բայց ժողովրդականն իմ արյան մեջ է, իմ կյանքն ու աշխարհն է, դա որպես պարտականություն չեմ անում, հավելել է Գուրգենը։ Հարցին ուշադրություն դարձնում է, որ իր երգացանկում լինեն կոմերցիոն երգեր, նա պատասխանել է, այնպես չէ, որ կոմերցիան և որակը հակասում են իրար։ Կարող են լինել որակով կոմերցիոն երգեր, անճաշակ ոչ կոմերցիոն, եթե կոմերցիոն գործ ենք անում, չի նշանակում, որ լավը չէ, իհարկե ուշադրություն դարձնում եմ կոմերցիոն երգերին, քանի որ իմ ընտանիքը բիզնես չունի և ես իմ երգով եմ գումար աշխատում, ապրում, սուտ կլինի, եթե ասեմ կոմերցիոն գործերն ինձ չի հետաքրքրում, նշել է երգիչը։ Նշենք, որ երգչի ընտրյալը Ինան ռուսաստանաբնակ հայ է, զույգի տարիքային տարբերությունը 12 տարի է։ Գուրգենը բարբերաբար մասնակցում է կորպորատիվների թե Հայաստանում, թե արտերկրում։ Մենք հետաքրքրվեցինք ազգային ժողովրդական երգը նման միջոցառումների շրջանակում արդյոք պահանջարկ ունի։ Եթե համեմատենք տարիներ առաջվա ցուցանիշի հետ, կարող եմ ասել, որ այո, ազգային ժողովրդական աշուղական երգերը գնալով ավելի մեծ պահանջարկ են վայելում։ Երբ փոքր ժամանակ երգում էի ժողովրդական երգ, շատերը ծաղրում էին, ասում էին, թե անիմաստ է, ասում էին, հիմա որ մի ջահելն է նման երգեր լսում և այլն, հիմա իրենք են դա անում։ Այսօր շատ երգիչ երգչուհիներ, որոնք ժողովրդական երգի հետ բացարձակ կապ չունեն և ժամանակին իրենք էլ նման կարծիքի էին, այսօր տեսնելով, որ ժանրը պահանջարկ ունի, սկսում են ժողովրդական երգեր կատարել։ Տեսնում են, ինչն է մոդա, սկսում են անել, իրենք դա սրտանց, հոգով չեն անում, չեն ապրում դրանով, այդպիսով երգիչը կորցնում է իր դեմքն ու հարգանքը, պատասխանել է մեր զրուցակիցը։ Նրա խոսքով հեշտ չէ լինել այս ժանրի երգիչ մասնակցել կորպորատիվների և վաստակել գումար։
Նրա խոսքով հեշտ չէ լինել այս ժանրի երգիչ մասնակցել կորպորատիվների եւ վաստակել գումար, ու թեև Գուրգենի փոփ երգերն ավելի պահանջված են, միևնույն է, նա իր սիրելի ժանրից չի հրաժարվում եւ կարողանում է դրա միջոցով ևս պահանջված լինել ու գումար վաստակել։